Հայ գրականությունը ամբողջովի հենց փորձ է, չէ՞ որ գրականությունը վերնանում է չէ խոցելի կողմերը, այդ հենց փորձ է, որը պետք է այսօր բոլորին։ Մենք արդեն տեսնում ենք, թե ինչքան կծկտուր, պատմականորեն անտեղյակ, գրականորեն անգրագետ խոսք են դրսևորում շատ-շատ ներկայացուցիչների շնորհիվ, և պատգամավոր, և իշխանավոր, երբեմն ես ուղղակի ակնարկներից փակում եմ ասվածները, վաղ այդպիսիք չունենալու համար պարտադիր պետք է բուհերում այլ մակարդակով, սա իմ կարծիքն է, ես քաղաքացի եմ, իրավունք ունեմ իմ կարծիքի, հուսով եմ մասնագետները որոշում են, ես ուզում եմ, որ մասնագետները դա որոշեն, ոչ թե քաղաքականություն վարողները, այլ մասնագետները, քաղաքականություն վարողը պետք է մասնագետների խորհրդակցություն, հանձնաժողովներ որոշում ներկայացնի, եթե որոշում եք կայացնել, ցույց տվեք, ովքեր են ձեզ օգնում, այդ ովքեր են ձեզ այդ խորհուրդները տվել, հասկանում, իսկ որպես քաղաքացի եւ նաեւ դպրոցի տնօրեն, որը կրթում է, հա, երեխաների եւ տեսնում է։ Ես հիմա 10-րդ դասավանդելիս մի քանի անգամ մտածում եմ, այս տարիքի երեխայի համար սա արժե ներկայացնել թե չէ, պատմության սխալ է, իսկ ուսանողն արդեն հասուն քաղաքացի է, հասկանում է։ Ես ձեզ ուղղակի մեկ հարցով պատասխանեմ, եթե վաղը այդ տնտեսագետը կամ քիմիկը կամ ֆիզիկը դառնա երկրի վարչապետ, նա պատմություն չգիտի, երբ է սովորելու վարչապետության տարիների, հարց եմ տալիս, ինչպես է երկիրը ներկայացնում, լավ հայերեն խոսեք չգիտի, առանց էլ այսօր մեզ ցավը, միջազգային օրենքներով յուրաքանչյուր իշխանավոր երկիր ներկայացնող պետք է իր մայրենիով խոսի, մենք, ես ուղղակի սրտի ցավով եմ տեսնում, որ ռուսերենով են ներկայացնում, հասկանում եք, անգամ օրենքն է խախտվում, միջազգային օրենքը։ Ես հիմա հարց եմ տալիս, եթե այդ մարդիկ վաղը հանկարծ ղեկավարության մեջ լինեն և չգիտեն իրենց պատմությունը, տնտեսագետը չգիտի ինչու է իր երկիրը այդքան տնտեսական հետաճում ունեցել, այսքան պատմական վերլուծություն չի կատարել, ինչպես է կարող, այսպես դետեսում ենք, եթե սա ուզում ենք փոխել, ուրեմն պիտի հասկանանք նաև, որ մեր նման փոքր ժողովրդների, մեր նման փոքր ազգի համար ռազմավարական նշանակություն ունի, այ ինչպեսի մեջ է խնդիրը, մի ովի երկու զարգանված այն են, որ այնպես ինչպես միջոք սերում, իհարկե ինչ պետք այդ վճարողները այդ ինչ էին պահանջել, իսկ գոցը հենց այս քաղաքականությունն էին պահանջել, որ այսօր տարվում, մենք ուզում ենք տեսնել մեր իշխանություններում, մեզ ղեկավարող մարդկանց մեջ, ազգային, ժողովրդան մեջ, մարդիկ, որոնք այս փոքր ազգը, այս վտանգավոր տարածաշրջանում պահելու տեսակի պահպանության և հզորացման խնդիրը, մենք չենք ուզում միայն հզորացում, եթե անգամ դա խոստումներ են այսօր ընդամենը, որ հզորանալու է պետությունը, հնարավոր է հզորանալու, բայց այլևս հայ չլինի, դա չենք ուզում, ես չեմ ուզում իմ տեսակը խոսնել, բնության մեջ ամենաազնվականը տեսակն է, աստծո ստեղծած կատարյալ բանը տեսակն է, բույսերի մեջ, կենդանիների մեջ, մարդկանց մեջ, հիմա դուք ասում եք ազգ բառը չի կարելի, ազգ բառը, դուք տեղյակ ո՞ն է, որ ինչ-որ կասկածելի ֆինանսավորմամբ հայ գրականության դասագրքեր ուսումնասիրվել են, հաշվել են, քանի անգամ է այնտեղ ազգ բառը օգտագործված, հայրենիք բառը օգտագործված, մեր, մերոնք բառերը օգտագործված, և համարում են դա այլ ազգերի նկատմամբ անհանդուրժողականության դրսևորում, այսինքն ինչ է նշանակում, մենք մեր դասագրքերից անում ենք ազգ, հայրենիք, մենք, մերոնք բառերը, որպես օրին, և դրա համար մարդիկ ֆինանսավորվում են, ո՞ւմ կողմից, այդ ո՞ւմ է հետա, ես պարզապես հարց եմ տալիս, ո՞ւմ է հետաքրքիր, թե մեր գրականության դասագրքերում քանի անգամ է օգտագործված ազգային գնացիք, հետաքրքրվեք, եվրոպական ինչ-որ հիմնադրամի կողմից, ես կարող եմ հրապարակել, նույնիսկ կարող եմ հրապարակել, ուսումնասիրվել են հայ գրականության դասագրքերը, և այնտեղ ազգ, հայրենիք, մենք, մերոնք, բառերի օգտագործումը
համարվում է անհանդուրժողականություն։ Պատկերացնում եք, մենք բոլոր սանգիտ գիտենք, մենք խաղալ ենք մեր լեռների մեջ, լեռների մեջ։ Բայց մենք ավերժ ենք մեր լեռների մեջ, լեռների մեջ, մեջ կորչեք այլակ, ասում են, տեսեք, դուք դասիրակում եք, այլ ազգերը պիտի կորչեն միայն մենք։ Սա արդեն միամտության կամ չգիտեմ այն դավադիր բան է, հասկանում եք, ինչ եք ուզում ես փոքրիկ, ես փոքրիկ նպատակը։ Ես կարծում եմ, որ ժողովուրդը պետք է ախտանա ու հասկանա, ինչեր են կատարվում այսօր Հայաստանում, ով է դրանք հետևում եւ ովն է նպատակը։ Թե չէ այս կենցաղային այս բանը խնդիրները, դրանք լուծվող խնդիրներ։ Ես միացել եմ ընդհանրապես այս քաղաքականության հրաժարականի պահանջին, դա կլինի նախարարի տեսքով, փոխնախարարի տեսքով, ում տեսքով ուզեք։ Քաղաքականությունը պետք է փոխվի, ինձ անձերը երբեք ոչ հետաքրքրի, ոչ հետաքրքրի։ Այս քաղաքականությունը մեր երկում այլևս չպետք է տարի։ Տարի ու կես է, շուշերը սպաղած, խեղճացած սպասում ենք, ես շատ բաներ կարող եմ ասել, ինչ փոփոխություններ են դրսում։ Սպասում ենք, թե այս չի կատարվում։ Անընդհատ ինչ-որ բաներ են տեսնում, որոնց բացատրությունը անգամ վախենում են դա։ Մենք հեղափոխություն այսպես ասած արեցինք, որ վախենանք մենք։ Ասեմ, ինչու է ռազմայինացիական բառը արգելված Հայաստանի օգտագործել։ Ինչու համվեց այդ հայեցակարգը։ Անընդհատ պատերազմի ռազմի մեջ գտնվող ժողովրդին արգելում են այդ բառերը։ Ազգ բառը համարվում է ազգայնականության դրսևորում։ Ազգ բառը մի օգտագործեք, հայ բառը մի օգտագործեք, ասեք ժողովուրդ, ասեք քաղաքացի։ Կարելի է քաղաքացիներ ունենալ եւ ժողովուրդ, եւ որտեղ ժողովրդի մաս են նաեւ պակիստանցիները, որոնք այսօր ապօրինի Հայաստան են մտնում։ Նրանց համար ինչ կարծեք, ես ձեզ որպես ես մասնակցությամբ լրագրող եմ։ Հայ, ես ձեզ որպես լրագրողը լրագրողին հարց եմ տալիս, որ ինչ մտքեր են թաքնված հետեւում։ Ժամանակն է անկեղծորեն ասել, որ ինչպես են պայմանավորվել, ում են հրաժարականները, ես ինչ որոշումներ եմ ունեցել, չէին կարող այսքան ապազգային որոշումներ կատարել։ Ես դպրոցի տնօրեն եմ եւ ասում եմ աշխատավարձերը հարգելի պարոն նախարար, այս երբ ուժեղացնել եւ մեզ ասել թե ինչպես եք դա անել, դա միայն կարելի անել այս լեզվի ուսուցիչների եւ ընդհանրապես ուսուցիչների նկատմամբ վերաբերմունքը բարձրացնել, այսինքն աշխատավարձ բարձրացնելու։ Դա տեսնում ենք, չենք տեսնում, այս առաջինը բարձրացնում են միայն ինձ աշխատավարձ, ինչպես եք բարձրացնելու, երբ եք բարձրացնելու, երբ որ կբարձրացնեի, այն ժամանակ հաջորդ քայլը կանեի առանց առաջին աստիճանը բարձրացնելու, նոցերը աստիճանի մասին չեմ խոսում։ Այո, այսօր շատ մատ մակարդակ է, գիտեք ինչու է մատ մակարդակ է, որովհետև հայ գրականի սոպատ ոչում եմ բոլոր առարկաները երեխաներին ու հնդումելու համար, պատասխանատու հայտարարում եմ, այդ էլ չեն կարող անում, դպրոցիչների մոտ այսօր, դպրոցում երեխայի սովերելու մոտիվացիան մնացել է միայն, ինքը ամեն ինչ անում է ընդամենը գնահատականի համար, սա մեր դպրոցի տունը քանդել է, եւ այս նախարարը չէ, 30 տարի է ծառայել։ Ինչու կարող եմ ասել, որովհետեւ մեր կրթությունը գույություն է ունեցել անգամ այն տարիներին, երբ մենք եղել ենք Թուրքի յատականի տակ, հզոր դպրոցներ են ունեցել, մնացել ուսումնա, այդ պատմություն չիմանալու արդյունքը սա։ Երբ ես այսօր թերթում էի 1856 թվականին հրատարակված աշխարհագրության դասագիրը, ես նվիրել եմ գրկերում այնպեսի բովանդակություն է, այնպեսի բառապաշար, որ երեխաները չեն հասկանում, անգիր են անում, բնատական ստանալու համար, տեղ չի հասկանում։